Այսօրվա միջոցառումը շատ կարևոր է մեր կազմակերպության համար։ Մեր կազմակերպությունը արդեն 15 տարի է։ Նման խոշոր ներդրում չի արել և չի արել մասնավորապես գյուղատնտեսական ոլորտում տավարապետություն և կատարտադրության ուղղությամբ։ Կարող եմ ասել նաև Հայաստանում տավարապետության ուղղությամբ նման մասշտաբային ներդրում չի արվել։ Սա մի մեծ աշխատանքի արդյունք է, որը կատարվել է մեր թիմերի կողմից, որի համար շնորհակալություն եմ հայտնում։ Այս ծրագիրը մեծ պատասխանատվություն է դրված մեր կազմակերպության առջև և մենք պատվով պետք է կատարենք, քանի որ մենք Հայաստանում նոր մոտեցում ենք ցուցաբերում տավարապետություն և կատարտադրության մեջ, և այն ծրագիրը, որը արվելու է, դա արվելու է վերջին տեխնոլոգիաներով,